Եվ այսպես հունիսի 17-ից 25-ը Հայաստանում կանցկացվի ամենամյա դարձած Արծիվ գործընկեր 2026 զորավարժությունը։ Զորավարժությանը մասնակցելու են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ բրիգադի 250 մասնակից, Եվրոպայում և Աֆրիկայում Միացյալ Նահանգների ցամաքային զորքերի և Կանզասի ազգային գվարդիայի 58 մասնակից, Ֆրանսիայի 24 մասնակից, Հունաստանի 11 մասնակից զինված ուժերի զինծառայողները, հայտնում են Հայաստանի պաշտպանական գերատեսչությունից։ Հաղորդվում է, որ զորավարժության ընթացքում կանցկացվեն խաղաղապահ առաջադրանքների նախապատրաստման և իրականացման վարժանքներ։ Պաշտպանության նախարարության փոխանցմամբ Արծիվ գործընկեր 2026 զորավարժության նպատակն է բարձրացնել միջազգային խաղաղապահ առաքելությունների մասնակցող ստորաբաժանման փոխգործակցելիության մակարդակը խաղաղապահ գործողությունների շրջանակում, իրականացնել կառավարման և մարտավարական հաղորդակցման լավագույն փորձի փոխանակում, ինչպես նաև ամրապնդել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղաղապահ ստորաբաժանման պատրաստվածությունը։ Հիշեցնեմ, նախորդ 2025-ին անցկացված Արծիվ գործընկեր 2025 հայ-ամերիկյան զորավարժությունը համատեղ էր, այս անգամ աշխարհագրությունը ընդլայնվել է, ներառելով Ֆրանսիային և Հունաստանին։ Արծիվ գործընկեր զորավարժությունը արդեն 3-րդ տարին անընդմեջ անցկացվում է Հայաստանում։ Ադրբեջանի նախագահի արտաքին հարաբերությունների գծով խորհրդական Հիկմեթ Հաջիևը և Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էին հանդիպել Դիլիջանում։ Կողմերը նույնաբովանդակ հայտարարություն են տարածել, ըստ որի բանակցությունների ընթացքում քննարկել են ադրբեջանա-հայաստանյան խաղաղության օրակարգին վերաբերող հարցեր և ընդգծել են երկկողմ ուղիղ երկխոսության շարունակական կարևորությունը։ Նշվում է, որ հատուկ ուշադրություն է դարձվել երկու երկրների քաղաքացիական հասարակությունների միջև վստահության ամրապնդմանը ուղղված միջոցառումներին։ Կողմերը համաձայնել են շարունակել աշխատանքային շփումները և պայմանավորվել, որ հաջորդ հանդիպումը կկայանա Ադրբեջանում։ Այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Սա Հաջիևի առաջին այցն էր Հայաստան, մինչ այդ սահմանագծման հանձնաժողովի աշխատանքների շրջանակում նաև Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևն էր այցելել Հայաստան։ Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմեթ Հաջիևը և նրան ուղեկցող պատվիրակությունը Հայաստան են ժամանել ցամաքային սահմանի սահմանազատված ու սահմանագծված հատվածով, անցնելով բոլոր համապատասխան ընթացակարգերը։ Եվ այժմ զրուցելու եմ քաղաքագետ, հայկական խորհրդի փորձագետ Սամվել Մելիքսեթյանի հետ։ Ողջույն, պարոն Մելիքսեթյան, շնորհակալություն միանալու համար։ Բարև ձեզ։ Եվ այսպես, պարոն Մելիքսեթյան, նախ սկսենք Արծիվ գործընկեր 2026 զորավարժությունից, ինչպես նշեցի, այն արդեն 3-րդ տարին անընդմեջ է անցկացվում և ամենամյա է։ Այս անգամ մասնակիցների թվում են նաև Ֆրանսիան և Հունաստանը, նախորդ տարի հայ-ամերիկյան էր զորավարժությունը։ Երբ մեկնարկեցին այս զորավարժությունները, շատ էր խոսվում այն մասին, որ սրա դինամիկային է հետաքրքիր լինելու հետևել, որ բացի, այսպես ասենք, խաղաղապահ գործողություններից կներառի արդյոք նաև այլ գործողություններ, թե ոչ, կընդլայնվի մասնակից երկրների ցանկը, թե ոչ։ Կխնդրեմ անդրադառնալ այս զորավարժությունների կարևորությանը, նշանակությանը և արդյոք այս զորավարժությունները ունեն հեռանկարներ ավելի ընդլայնվելու, համեցեք։ Ես կարծում եմ, այս զորավարժության ռազմական և տեխնիկական, ռազմատեխնիկական յուրահատկություններին ավելի համապատասխան մասնագետները կարող են անդրադառնալ, քաղաքական առումով իհարկե սա կարևոր զարգացում է և առաջընթաց է, առավել ևս Հունաստանի և Ֆրանսիայի միացումը այս գործընթացին, որոնք նույնպես ավանդաբար Հայաստանի հետ լավ քաղաքական հարաբերություններ ունեցող երկրներ են և այս ձևաչափը դա ցուցիչ է, որ նոր դրսևորումներ ունեն, ու նոր հնարավորություններ ունեն այդ հարաբերությունները զարգանալու, որովհետև նախկինում հիմնականում նմանատիպ զորավարժություններ լինում էր կամ Ռուսաստանի հետ հիմնականում կամ ՀԱՊԿ ձևաչափով, այսինքն այն փոփոխությունները քաղաքական, որ կան Հայաստանի շուրջ վերջին տարիներին, իրենք արդեն նմանատիպ դրսևորումներ ունեն և սա իհարկե ամենակարևոր փոփոխությունն է։ Ես կասեի, որ շատ ավելի կարևոր է իհարկե այն փաստաթուղթը, որ ստորագրվեց մայիսի 26-ին Հայաստանի և ԱՄՆ ռազմավարական գործընկերության շրջանակներում և դրա զարգացման շուրջ, և այնտեղ դուք տեսաք նաև ռազմատեխնիկական համագործակցության հնարավորություններն են էականորեն աճում և նաև աճում է ռազմական կրթության բնագավառում հնարավորությունները և այդ մասը ես շատ ավելի կարևոր եմ համարում և շատ ավելի հեռանկարային եմ համարում ու իրենք
ակնհայտորեն նաև ազդեցություն են ունենալու եւ հետագա զարգացումներ են ունենալու նաև զորավարժությունների ֆորմատին, որ մենք ունենք, այսինքն իրենք ավելի ծավալուն են լինելու, այդ համագործակցությունը ավելի բազմաբնույթ է լինելու եւ շատ կարեւոր է, որ մի քանի տարվա կտրվածքով մենք այս հնարավորությունները զարգացնելով մենք կարող ենք ունենալ նաև այլ սպայական կազմ, նոր կրթություն ստացած, անձնակազմ, բարեփոխումների առաջընթաց, ինչը շատ ավելի կարևոր է, որովհետև այդ փոփոխությունները բանակում իրենք շատ ավելի էական եւ խորն են, քան զորավարժությունները, որոնք ընդհանրապես այդ քաղաքական հարաբերությունների դրսևորում են ու այստեղ արդեն ցուցիչ են, որ այդ հարաբերությունները զարգանում են։ Պարոն Մելիքսեթյան, բնականաբար այս երկրների ցանկը այն երկրներ են, որոնք ՆԱՏՕ-ի անդամ են եւ սա որոշակի, այսպես ասենք, Հայաստանի այլ գործընկերների հետ խնդիրներ չի հարուցում, մենք օրինակ նույն Ռուսաստանի մասով վերջերս հապկից էլի օրինակ նույն Լավրովն էր ասում, որ սառեցրել են անդամակցությունը, չեն մասնակցում նիստեն եւ այլն, բայց զուգահեռ խորացնում են ՆԱՏՕ-ի հետ գործակցությունը եւ այլն, հա, եւ հիմա այս ցանկը ընդլայնված երկրների ՆԱՏՕ-ի անդամ երկրների, թեև խաղաղապահ զորավարժությունների շրջանակում է իրականացվելու, սա որոշակի խնդիրներ չի ստեղծում։ Այստեղ պետք է ինչ-որ տարական տրամաբանության շղթաներով գնանք, ռազմավարական ընդհանրապես ռազմական եւ ռազմատեխնիկական համագործակցությունը տարբեր երկրների հետ ունի մի նպատակ, դա քո պաշտպանվածության եւ քո բանակի կարողությունների եւ անվտանգության ապահովելն է։ Այն համագործակցությունը, որ ունեցել է Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի հետ, չի անցել շատ տարրական թեստ, այդ թեստը 2020 եւ 2022-23 թվականի ռազմական գործողություններն են։ Եվ հետեւաբար, եթե ամբողջ իմաստը այս համակարգի ու հարաբերությունների քո պաշտպանվածությունն է, քո անվտանգային համակարգի կարողություններն են, եւ դու ինչ-որ մի ձևաչափում այդ կարողությունները չունես, չես ստանում, ապա խնդիրը հենց դա է, հա, այսինքն ամենամեծ խնդիրը հայ-ռուսական հարաբերություններում հենց դա է, այն պատերազմը, որ մենք ունեցել ենք եւ հետագա զարգացումները, տարածքային կորուստները եւ դրանք խոսքը հազարավոր մարդկանց, տարածքների մասին է եւ նաեւ Հայաստանի լրջագույն սպառնալիքի, հա, Հայաստանի շուրջ հետագա նույնիսկ զարգացումների։ Եվ սա շատ ավելի մեծ խնդիր է, քան կներեք Լավրովի հայտարարությունները կամ այլ ինչ-որ վարչություններից հայտարարություններ, խոշորագույն խնդիրը մեր հարաբերություններում եղել է դա, ցավոք սրտի, որևէ փոփոխություն եւ որևէ էական նշան, որ Ռուսաստանի Դաշնությունը պատրաստ է այդ ձևաչափով Հայաստանի հետ հարաբերություններ ունենալ ու նույնիսկ նմանատիպ կարողություններ ունի, հա, որովհետեւ ուկրաինական պատերազմը նաեւ հարցականի տակ է դրել Ռուսաստանի այդ կարողությունները եւ ուղղակի տարօրինակ կլիներ, որ Հայաստանը նստեր սպասեր, ինչ արդյունք է ունենալու նույն ռուս-ուկրաինական պատերազմը, որպեսզի զարգացնի եւ ամրացնի, հա, իր անվտանգային համակարգը ամրապնդի, հանրապես ավելի դիմադրողունակ պաշտպանական համակարգ ունենա եւ այլն եւ այլն։ Եվ այս համատեքստում այն զարգացումները, որ մենք ունենք, շատ բնական են։ Բնական են նաեւ այն խնդիրները, որ առաջանում են, որովհետեւ պարզ է, որ Ռուսաստանը դիտարկում է սա որպես իր ազդեցության թուլացում, որպես տարածաշրջանային դիրքերի իր թուլացում, սակայն, ինչպես նշեցի, այն դեպքում, երբ որ Ռուսաստանի տարածաշրջանային դիրքերը գտնվում էին լավագույն, այսպես ասած, իրավիճակներից մեկում առնվազն 2020 թվականին, Հայաստանի Հանրապետությունը առնչվեց լրջագույն անվտանգային ճգնաժամի հետ եւ այդ ձևաչափով եւ Ռուսաստանի կարողությունների այդ պայմաններում ինքը չստացավ այն արձագանքը, որ ակնկալում էր եւ փոխարենը ստացավ լրջագույն եւ ծանրագույն հետևանքներ, հա, որի մասին կարծում եմ պատմել հիմա կրկնվել անիմաստ է։ Ու սա է հիմնական խնդիրը, ինչպես նշեցի, եւ խնդրի լուծումներ հակառակ գործընթացն է, այսինքն այն, ինչ մենք հիմա ունենք Միացյալ Նահանգների հետ, Ֆրանսիայի հետ, Հնդկաստանի հետ, ընդհանրապես մեր հարաբերությունների դիվերսիֆիկացումը, հա, եւ նաեւ ռազմաշքերթի ժամանակ դուք տեսաք դրա արտացոլումը նաեւ իրանական, չինական եւ հնդկական եւ այլ արտադրությունների զինատեսակների ներկայությամբ, այսինքն Հայաստանը այլևս կաշկանդված չէ եւ Հայաստանը ամեն ուղղության, որտեղ հնարավոր է
էական զարգացում ունենալ եւ բարելավել իր դիրքերը արդեն առաջնորդվում է այս սկզբունքով։ Շատ լավ, դուք սկզբում նշեցիք քաղաքական նշանակության մասին, իսկ ինչ է տալիս քաղաքական իմաստով այս զորավարժությունները Հայաստանին։ Նայեք, սա կրկնվող գործընթացներ են, որտեղ դա ցուցիչ է, որ երկու երկրները ունեն բացի ստանդարտալ օրակարգերից այս նոր օրակարգը, ինքը միշտ չի եղել հայ-ամերիկյան հարաբերություններում, եւ մենք տեսնում ենք, որ քաղաքական այլ գործընթացներին զուգահեռ տարեց տարի ընդլայնվում է նաև ծավալները այդ զորավարժությունների մասնակիցների քանակն է ավելանում, ու սա չի կարելի դիտարկել զուտ որպես ինչ-որ մի իրադարձություն, ինքը շատ ավելի կարևոր է ժամանակային ինչ-որ կտրվածքով, եթե մենք վերցնում ենք 10 տարի առաջ ինչ ունենք, ոչինչ, իսկ հիմա ունենք այս զարգացումը, ընդ որում ամեն տարի մենք ունենում ենք ինչ-որ հավելյալ բաներ, պլյուսներ այս գործընթացում, ու բոլոր քաղաքական եւ պատմական գործընթացները իրենք իրականում մի զորավարժությունով չեն կամ ինչ-որ մի իրադարձությունով չեն, որ հաճախակի ասում են ինչ-որ Թրամփը զանգեց Փաշինյանին, Պուտինը զանգեց Զելենսկուն եւ այլն եւ այլն։ Իրենց միշտ պետք է դիտարկել ժամանակային կտրվածքով, եթե 2, 3, 4, 5 տարվա մեջ այդ գործընթացները կրկնվում են ու դու տեսնում ես, որ կա առաջընթաց, տեսնում ես այդ առաջընթացը ինչ գործոններով է, իհարկե դա ցույց է, որ դու ունես նոր հարաբերությունների տրամաբանություն ու հայ-ամերիկյան հարաբերությունները արդեն վերջի 3 առնվազն տարում այս դրսևորումը միայն չունեն, այսինքն մենք արդեն ռազմավարական գործընկերության փաստաթուղթ ունենք, այդ փաստաթուղթը արդեն հավելյալ զարգացում է ունեցել, թրիփի շուրջ զարգացումները կան, տարբեր ներդրումների շուրջ զարգացումները կան, այդ թվում IT ոլորտում խոշորագույն փոփոխություններ, միջուկային էներգետիկայի բնագավառում համագործակցության փաստաթղթեր են կնքվել եւ միտում կա որոշակի զարգացման, սա շատ կարևոր ցուցիչներ են ու դրանց մեջ կետերից մեկը նաեւ այս զորավարժություններն են, որ մենք հիմա ունենք ու ինչպես նշեցի, իհարկե ամենամեծ փոփոխությունը երկու այլ դաշնակից երկրների մասնակցությունն է այդ գործընթացին։ Շատ լավ, խոսենք նաև ավելի շուտ ընտրություններից հետո շատ է խոսվում նաև Հայաստան-Ադրբեջան գործընթացի, դրա հետագայի, ապագայի մասին։ Իշխանությունը պնդում է, որ ժողովուրդը իր քվեով այո է ասել խաղաղությանը, իրենց մանդատ տվել, որպեսզի այն ինստիտուցիոնալիզացվի, շարունակեն այդ գործընթացը։ Ընդդիմությունը պնդում է, որ չի կարող այդ գործընթացը շարունակվել, որովհետև վերապահումներ կան նախ ընտրական գործընթացի եւ բուն քվեարկության վերաբերյալ եւ հետո հիշեցնում են այն, որ իշխող ուժը պնդում էր, եթե չունենա սահմանադրական մեծամասնություն, պատերազմ է լինելու։ Դե ես կարծում եմ սա իշխող ուժի նաեւ սխալն էր նախընտրական գործընթացում նման հայտարարություններ անելը, ինչպես նաեւ այն հակառակ կողմից այն ուղղակի հիստերիան, հիմնականում Ադրբեջանը այս կարգավորման հետ կապված, որ մենք լսում էինք, Հայաստանի թերքացման, 300,000 ադրբեջանցիների եւ այլն, ցավոք սրտի ժողովրդի ահաբեկելը դարձել է sense ինչ-որ վախեցնելով ձայն պոկելը դարձել է քաղաքական ավանդույթ, ու քանի որ մեր մոտ այդ բևեռացումը կա, նաեւ դրույքները աճում են ու այլ օրակարգեր, ավելի բարդ օրակարգեր չեք ունեցել, ես վստահ եմ, որ Հայաստանի բնակչության ոչ թե 50%-ը, այլ 90-ից եւ ավելի տոկոս ունի այդ խաղաղության ձգտումը, ուղղակի այստեղ իհարկե մարդիկ տարբեր գործոնների ազդեցության տակ, այդ թվում քարոզչության, չեն դիտարկում են ինչ հիմա գնում է որպես խաղաղության գործընթաց, ու դուք գիտեք, որ նաեւ մենք ունենք շատ ուժեղ հիբրիդային, այսպես ասած, գործիքակազմ, որի հիմնական նպատակը եղել է ապալեգիտիմացնել եւ թիրախավորել հենց հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացը, այնինչ մենք լսում ենք, այսպես ասած, ռուսական հիբրիդային հարձակումները 2025 թվականի հունիսից, դեռ մի տարի առաջ ընտրություններից, հիմնական թիրախավորման թեման հենց հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական կարգավորումն էր եւ ապատեղեկատվությունը, ու սա իր ազդեցությունը իհարկե ունեցել է նաեւ ընտրությունների արդյունքի վրա, որովհետեւ տարբեր աղբյուրներից այդ մուլտիկները, արևմտյան Ադրբեջանի ճակերտներով թեմայով եւ այլն, իրենք որոշակիորեն ազդում են եւ ամրապնդում են բնական այն վախերը եւ անորոշությունը, որ կա բնակչության մեջ։ Ես կարծում եմ իհարկե, որ իսկապես այն տրամաբանությունը հարաբերությունների, որ ձևավորվել է Ադրբեջանի հետ վերջին
2 տարվա մեջ, առնվազն 2024 թվականի մարտից, որ սկսեց այս սահմանազատման գործընթացը հյուսիսային հատվածում, ինքը իհարկե բարդ պրոցես է եղել, բայց ինքը բավականին կանխատեսելի արդյունքներ ունի եւ ես կարծում եմ, որ այդ առումով իշխանությունները երկար տարբեր միջոցներ եւ ձևաչափեր փորձելուց հետո իսկապես գտել են որոշակի ռեալիստական, եւ պրակտիկ լուծում, որը ցավոք սրտի մեր ամբողջ ընդդիմադիր դաշտը գրեթե չի ընկալում, չի հասկանում եւ շարունակում է մարդկանց հեքիաթային ինչ-որ կամ լուծումներ առաջարկել կամ ուղղակի վախեցնել, ու սա շատ վտանգավոր է, ցավոք սրտի նույնիսկ այն ուժերը ընդդիմադիր, որ չանցան ազգային ժողով եւ դիտարկում են որպես, այսպես ասած, երրորդ ճանապարհ, այլընտրանք, իրենք նույնպես հայ-ադրբեջանական կարգավորման հետ կապված ոչ իրատեսական, ինչ-որ իրականության հետ որևէ կապ չունեցող առաջարկներ ունեին, եւ սա կարծում եմ շատ ավելի մեծ խնդիր է, որովհետեւ այն ինչ կա այս երկու կուսակցությունների առնվազն դեպքում, հստակ ինքը կապ ունի նաեւ ռուսական քաղաքականության հետ եւ այդ մարդիկ կամ ուղղակի կամ անուղղակի իրենց այդ դիրքորոշումը համաձայնեցնում են ռուսական կողմի հետ։ Այնինչ կա ընդդիմության մյուս մասում, որտեղ մենք ավելի անկախ կարող ենք ձայներ լսել, ես կասեի շատ ավելի պրոբլեմատիկ է, որովհետեւ այդ անկախություն ունենալով իրենք հաճախակի ավելի ոչ adekvat տարբերակներ են առաջարկում, ու ընդհանրապես շատ իրականությունից կտրված են այն գործընթացից, որ հիմա կատարվում է Ադրբեջանի հետ, Հայաստանի ու Ադրբեջանի միջև, ու սա նույնպես երկարաժամկետ առումով խնդրահարույց է։ Ես վստահ եմ, որ իհարկե մոտ ապագայում մենք նույնպես ունենալու ենք հայ-ադրբեջանական այս գործընթացում որոշակի առաջընթաց, որ հիմնական խնդիրը իհարկե այդ առաջընթացի արագությունն է եւ նաեւ բովանդակությունն է, այսինքն այնքան վատ են եղել հարաբերությունները, որ ցանկացած փոփոխություն դրական ինքը արդեն ինչ-որ առաջընթաց է, բայց ես վստահ եմ, որ մենք շատ ավելի վճռական եւ արագ քայլերով կարող ենք այս գործընթացը առաջ տանել ու հիմնական մտավախությունները կախված են նրանից, որ ցավոք սրտի կա որոշակի զգուշավորություն հիմնականում ադրբեջանական կողմից, եւ անհետեւողականություն, եւ ես հուսով եմ, որ դա ընտրություններից հետո կհաղթահարվի։ Իսկ ընտրությունների արդյունքները դրա վրա ազդեցություն ունեն, այսինքն այդ զգուշավորության եւ անհետեւողականության վրա, այսինքն այս ընտրությունները Հայաստան-Ադրբեջան գործընթացում ինչ որ իրավիճակ փոխել է։ Իրենք, ես կարծում եմ ոչինչ չեն փոխել այն առումով, որ մնալ նույն կուսակցությունը եւ նույն օրակարգը, որ կար նախկինում, շարունակվելու է եւ պարզ է, որ այդ առումով փոփոխություն չկա, հիմնական գիտեք դուք ադրբեջանական կողմի ակնկալիքը սահմանադրության նախաբանի փոփոխությունն էր կամ սահմանադրության փոփոխությունը, բայց ինքը տվյալ պայմաններում տեխնիկապես անհնար է, հետեւաբար այս հարցը մնալու է եւ շատ կարևոր է, որ ինքը խոչընդոտ չդառնա հարաբերությունների կարգավորման եւ պատանդ չդառնա այլ որևէ ազդեցություն, պարզ է, որ ընդդիմությունը դեմ է լինելու հիմնականում բոլոր այն գործընթացներին եւ նախաձեռնություններին, որ այս շրջանում մենք ունենալու ենք, քաղաքացիական պայմանագիրը կողմ է լինելու եւ այստեղ ես կասեի հասարակական մեր զարգացումների ազդեցությունն է ավելի կարևոր, այսինքն եթե գործընթացը դրական դինամիկան պահպանվեց, պարզ է, որ ընդդիմության փաստարկները եւ այսպես ասած ընկալումները ավելի թույլ հասարակական հիմքեր են ունենալու եւ ժամանակի ընթացքում իրենք ասած նաեւ կորցնելու են այն աջակցությունը առնվազն մասնակի, որ կա հասարակության որոշ խմբերի ներսում, այդ թվում նաեւ հատկապես ես կնշեի Երևանում, ինչը ցույց է տալի նաեւ ընտրությունների արդյունքը, բայց ես վստահ եմ, որ այս գործընթացը շարունակվելու է եւ ընտրությունների էական փոփոխություն չեն ունենալու դրա վրա։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքսեթյան։ Ես Զրուցակիցս քաղաքագետ, հայկական խորհրդի փորձագետ Սամվել Մելիքսեթյանն էր։